Հակառակորդի խմբավորումների տեղաբաշխման շրջաններում գիշերվա ընթացքում շարունակվել են նրա հետախուզման և քրեական խոցման միջոցառումները։ Բոլոր գրողները կասեցվել են, հակառակորդին չի հաջողվել զբաղեցնել ինչ-որ նոր բնագիծ, ունենալ ինչ-որ առաջխաղացում։ Այդ ընթացքում պաշտպանության բանակը կոնկրետ հարվածները հասցրել, թիրախային հարվածները հասցրել հակառակորդի վերախմբավորվող ստորաբաժանումներին։ Ոչնչացվել է թշնամական մեկ ավտոմեքենա բեռնված զինամթերքով։ Ուժերի դասավորվածությունը ճակատային գծի բոլոր ուղություններում մնացել է անփոփոխ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջող պաշտպանական մարտեր են վարել հյուսիսարևելյան, հարավային և հարավարևմտյան ուղություններով։ Հյուրային զորքերը խփել են նաև թշնամական մեկ տանկ, մեկ հետևակի մարտական մեքենա, 5 անօթաչու թռչող սարք։ Առավոտյան վերսկսվել են մարտական գործողությունները այդ ուղություններում։ Կրկին գիշերվա ընթացքում հակառակորդին չի հաջողվել բարելավել իր դրությունը, առաջ գալ զբաղեցնել նոր բնակից, ունենալ որևէ հաջողություն։ Բանակի ստորաբաժանումները հուսալիորեն պահում են իրենց բնագիծը և պատրաստական են կասեցնել, ճնշել, պատժել հակառակորդի բոլոր գործողությունները։ Պաշտպանության բանակը հայտնել է, որ հակառակորդը շարունակում է բացի պաշտպանական բնագծերից թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Թշնամական ուժերը կիրառել են նաև Ժնևյան կոնվենցիայով արգելված և քիմիական զենքի տարրեր՝ սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ։ Նման զինատեսակ կիրառելով հակառակորդը հերթական անգամ ապացուցում է, որ թքած ունի թե միջազգային մարդասիրական իրավունքի, թե պատերազմի օրենքների, թե նույնիսկ սովորութային օրենքների վրա։ Օպերատիվ մարտավարական դրությունը պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո է։ Առավոտյան հրթիռակոծվել է Ստեփանակերտը, թիրախում դարձյալ քաղաքացիական ենթակառուցվածքներն են, հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումից և կրակի դադարեցման շուրջ ձեռք բերված համաձայնությունների անվերապահ կատարման պայմանավորվածությունից շատ չանցած, Արցախի մայրաքաղաքը կրկին արթնացել է թշնամու արցակած հրթիռների ձայներից։ Առավոտյան ժամը 7:08 քաղաքում լսվել են պայթյունի ձայներ։ Նույն վարկյանին միացել է օթային տագնապի ազդանշանը։ Այս անգամ Ստեփանակերտի կենտրոնական շուկան է ադրբեջանական ուժերի թիրախում։ Ավերվել է հանրային նշանակության ենթակառուցվածքի մի մասը, նյութական մեծ վնաս պատճառել խաղաղ բնակչությանը։ Հաջորդ պայթյունից ավերվել է բնակելի տուն ամբողջ գույքով։ Մասնակի վնասվել են նաև հարևանությամբ գտնվող բնակարանները։ Նախնական տվյալներով տուժածներ չկան, գիշերը մյուս շրջաններում պահպանվել է հարաբերական հանգիստ վիճակը։ Վարդան Վարդանյան, Մուշեղի Սախանյան, Հովհաննես Քյոսեյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։